Ծառուկյան։ Ծառուկյան։ Գագիկ Ծառուկյանի նախընտրական քարոզարշավը Սյունիքի մարզում շարունակվում է։ Այցը մեկնարկում է հարավի սրտից։ Մեղրիում ընդունելությունը ջերմ է նույնքան, որքան արևի ու նռան քաղաքը։ Հանդիպմանը նախ քաղաքական հայտարարություններ են։ Գագիկ Ծառուկյանն անդրադառնում է ընդդիմության առաջնորդների հասցեին Փաշինյանի չդադարող սպառնալիքներին։ Ինչու է երկրի ղեկավարն ընտրարշավը վերածել քաղաքական շանտաժի եւ ինչու է ընդդիմադիրների քննադատությունը հունից հանում նրան։ Գործերը լավ չի։ Հարցումներ են անում, տեսնում են, որ այն առաջվանը չկա։ Բոլորն էլ հիշում են իր խոստումները, իր ասածները, որ ինքը չի եկել Ղարաբաղը հանձնելու, ինքը եկել է կարգավորելու, եկել է ժողովրդի մատից փուշ հանելու, ժողովուրդը տուգանքի մատերիալ չեն, բայց այսօր ժողովրդին դարձավ միայն տուգանքի մատերիալ, պատերազմը հրարեց, որի պատճառով պարտություն, խայտառակություն, զոհեր, հաշմանդամներ, հողեր հանձնել, եւ հետո սկսեց քծնվել Ալիևին, ներողություններ խնդրել, շնորհակալություններ հայտնել, որը մեր ազգին պատիվ չի բերում, գիտի, որ վերջը եկել է, էլ ոչ ասելու բան ունի, ոչ անելու բան ունի, ոչ էլ ծրագիր ունի։ ԲՀԿ ղեկավարն արձագանքում է նաև Կոտայքի նախկին մարզպետ Կարապետ Գուլոյանի առանձնատան բռնագանձման վերաբերյալ իշխանական թեզերին։ Գուլոյան Վլադի տղան, միլիոնատեր մարդ, սաղ կյանք աշխատել, ստեղծել բիզնես աշխարհում մեկ, մի հատ տուն պետք է չունենա, կամ իմ աղջիկը տուն պետք է չունենա, տունը պետականացել, հազարավոր մարդկանց տներ եմ նվիրել։ Այդ ավել ռեկլամ անելը ժողովուրդը չի ընդունում։ Իշխող վարչակարգը տագնապի մեջ է, ընդգծում է Գագիկ Ծառուկյանը, աղմկահարույց շոուները ժողովրդին անվտանգային աղետից շեղելու համար են։ Հերթական շանտաժը Արարատ ցեմենտ գործարանը խլելու սպառնալիքն է։ ԲՀԿ ղեկավարին հնարավոր հակաիրավական գործողությունների մասին զգուշացրել էին։ Ինձ ասել էին, որ պարոն Ծառուկյան, որ դու սկսում ես ճիշտ քննադատել, ինքը իր տեղը չի գտնում, ձեր սեփականությանը վնաս են տալու, արդեն հանձնարարություն ստացել են։ Ես ասել եմ, իմ հայրենիքը ունեցվածքով ես չեմ կարա փոխեմ։ 20 տարի առաջ սեփականացած գործարանը, ասում է, Ծառուկյանից վերցնելու ենք եւ տալու ենք ժողովրդին։ Էլի ժողովրդին է։ Աշխատում են, հարկերը տալիս են, ինչ վերցրել ենք, մի բան էլ ավել։ Քարը քարին դրեն, զարգացել։ Դրանը ուզում են Ծառուկյանին վախեցնել, հակառակը, ինչ որ կա իրականն ասելու եմ։ Խոսակցություններ են արդեն պտտվում, որ Արարատ ցեմենտի պետականացումը տեղի է ունենում կոնկրետ Ալիևի պահանջով։ Ես լսել էի, որ Ալիևի պատճառով Օլիմպիական կոմիտեի հարցն է, քանի որ մեր հայերը ցանկացած հանդիպման ադրբեջանցիներին, թուրքերին հաղթում են ու դրել են անօրինական որոշում են կայացրել, որ տենց օրենք չկա։ ՄՕԿ-ը, Միջազգային օլիմպիական կոմիտեն այդ հարցով զբաղվում։ Եթե մարդը սկսեց դեմ խոսել, իրականություն ասել, դրա համար խառնվան իրար, ցայտնոտի մեջ են։ Ա ձեր արածների պատասխանը տվեք, որ այսօր ոչ մի լավ բան չեք արել։ Մենք խաղաղություն ենք բերել։ Խաղաղություն եթե բերել են, բայց ինչի համար մեր գերիներին չեն տալի։ Ինչի ադրբեջանցիները հետ մեր սահմաններից հետ չեն գնում, ինչի համար։ Ինչի համար հիմա նա ուզում է նորից պահանջ են ներկայացնում, որ երեք շրջան պետք է տան, երեք շրջանից հետո սահմանություն պետք է փոխեն։ Ամոթը, այսօր գրքերը փոխելով, մեր պատմությունը փոխելով, մենք ազգ ենք, ժողովուրդը պետք է հասկանա, ուշքի գա ու բացառված է, որ իրեն ձայն տան։ Ու այսօր էլ Ծառուկյանին վախացնելով, որ ցեմզավոդը ես տալիս եմ ժողովրդին, քո ցավն էլ տանեմ, օրենքի առաջ բոլորը հավասար են։ Կար անօրինական պետք է խլես, դա պատասխանը դու ես տալու, պետությունն է տալու։ Հիմա էլ կազմակերպել են օրգանով, որ հանկարծ մեկ ուզում է բան ասի, բերանը փակում տա, ամոթ է։ Զոհվածի մորն էլ է քաշում, հայհոյում, բժշկուն էլ, մյուսին էլ, տենց ղեկավար չի լինում, ձեր ցավը տանեմ։ Մարդկանց շրջանում համատարած հիասթափություն է, բարեկեցիկ կյանքի փոխարեն իշխանությունը միայն թանկացում, տուգանքներ ու հարկեր է բերել, խաղաղության փոխարեն պատերազմ, զոհեր, գերիներ։ Արցախը կորցրինք, հիմա էլ նոր տարածքներ են պատրաստվում զիջել։ Ես ոչ մի անգամ չեմ ընտրել, ոչ առաջի անգամ, ոչ երկրորդ։ Այո։ Բայց էլի ես ազգովի Այո։ մեղավոր եմ համարում։ Իրանք են բերել ընտրել, իրանք են բազմացրել, մեզ էլ կրակը քցել։ Նույնը ես եմ ժողովրդը իրան ընտրել։ Հիմա եկել է փոխելու ժամանակը։ Ինքը ոչ մի ասած չի արել։ 10,000-ից ավել հաշմանդամ ունենք։ Զոհեր տալով, քանի հազար են որ ասում են 5000, ես ինչ եք ասում։ Լավ, թող էլի 4890։ Կորածներ ինչքան ունենք։ Դա ծնողները նստած տունը սգի մեջ։ Ալիևի պես մարդուն, որ այսքան չարիք, այսքան բերելով, շնորհակալություն են հայտնում, ներողություն են խնդրում։ Դա պատիվ չի բերում մեզ։ Այնպես որ դուխները տեղը պահեք, ինչ է սկիզբ ունի, նա էլ վերջ ունի։ Ոչ մի մարդ մշտական չի, ոչ մի պաշտոնյա հավիտենական չի։ Հայ նախանձն է։ Հայը նախանձ չունի, հային ոչ մեկ չի կարող։ Ապրես, համաձայն եմ, այո։ Բայց այսօր պետք է ազգը միասնական մի մարդու պես, ես չեմ ասում բացահայտ ասեք, հիմա պետք է գան բռնեն, ակ գրեն, այսքան մարդ հանել են, մարդիկ ասել եմ դիմում չգրեք, բայց էլի անօրինական առանց դիմում հանում են, որ կտա դատարան կվերականգնի, փոխվեց, էդ իրա հանողն է հանվելու։ Ես փոշ начальник բնени за что те հանան, տարադատ ինչ համար եք անել, իրանց ճիշտ անեն սխալ հանան։ Այսինքն դեմ էի խոսել։ Համար ասում է արդարությունը հիվանդանում է, բայց չի մահանում։ Ով որ արել է, նա պատասխանը կտա այսօր այս քանի ներկայացեմ քեզ ասում եմ։ Գագիկ Ծառուկյանին խնդրանք ունեն երիտասարդները։ Խնդրեմ ձեզ, եթե հնարավոր է, Մեղրում բացվի ֆիթնես ակումբ, որպեսզի երիտասարդությունը զբաղվի, որ վաղը մյուս օրը մեր բանակին առողջ ամուր զինվորներ ունենա։ Դա մեր ծրագրում կա, որ բոլոր բնակավայրերում պետք է լինեն մարզական դպրոցներ, որ մարդիկ երեխաները կարողանան զբաղվել, իսկ քաղաքներում էլ ֆիթնես ցենտր։ Դա անհրաժեշտ է, առողջ ապրելակերպ, առողջ երիտասարդություն մեր արժանի փոխարինողներն են։ ԲՀԿ ղեկավարը կոչ է անում չհուսալքվել։ Վրեժխնդրության ու շանտաժի վերջը մոտ է։ Հունիսի 7-ից սկիզբ ենք դնելու նոր հաղթանակների, վերականգնելու ենք հայի արժանապատվությունը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարը Մեղրիից Ագարակ է ուղևորվում, ինչպես յուրաքանչյուր բնակավայրում, այստեղ ևս նրան հարազատի նման են դիմավորում։ Հզոր տղա։ Բարև ձեզ, բարով եկեք։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, ժողովուրդ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գագիկ Ծառուկյանը նախ անդրադառնում է իրեն վերագրվող մեղադրանքներին, դրանք համարելով կեղծ ու շինծու։ Նիկոլ Փաշինյանը շարունակում է վիրավորանքները, սպառնալիքները, ձեզ նաև մեղադրում է լրտեսության մեջ։ Ինչպես կարձագանքեք։ Որեմ ես նորից եմ ուզում ասել, ես երբեք իմ բարձունքից չեմ իջնի եւ իմ կլասը չեմ գցի։ Սա նշան է իրա վախի, որ կորցնում ամեն ինչ։ Չկա ոչ վստահությունը, ոչ հավատը։ Արդեն 8 տարին սուտ ասելով, մարդկանց ֆռցնելով, ցնցումների մեջ է ընկնում, խոսում է, վիրավորելով։ Եթե մարդը վստահ լիներ, հանգիստ լիներ, շատ ջերմ ժպիտով կխոսեր։ ԲՀԿ առաջնորդը ուշագրավ մանրամասներ է հայտնում Արարատ ցեմենտը պետականացնելու մասին Փաշինյանի սպառնալիքների վերաբերյալ։ Սա պահանջն է Ալիևի, որ նույն վագոնները գալիս են բենզինով, հիմա ուզում են նույն Ադրբեջանի ցեմենտը Հայաստան մտնի։ Ալիևը ինչ պահանջարկ դնի, պետք է մեր վարչապետը կատարի։ Չկատարել դեպքում, ասում է, պատերազմ կլի, սա կլինի։ Իրա վստահությունը, իրա ապորան, իրա մեջքը մեն մնացել է Ալիևը։ 2020 թվականին, որ ասեց, ես անփորձ երիտասարդները պետք է գնան, որ մեզ մնացել է 4 ամիս ժամանակ։ Այն օրն էլ ասում են, Ծառուկյանը որ գիտեր, Ծառուկյանը ուղեղ ունի, վերալուծում, հասկանում է, եթե Թուրքիան Ադրբեջանի հետ գալիս են զինվարություններ են կատարում, պատրաստվում են, ու դա ինքն էլ գիտեր, նույն վարչապետն էլ դա գիտեր, բայց թող ասեն, ինչի համար այսպես եղավ։ Ամեն ինչը կբացահայտվի, ով մեղավոր է պատասխան կտա, այս երկրում ծնվել մեծացել եմ, կայացել եմ, ես եմ ստեղծել, էլի կստեղծեմ, թող ուրիշները մտածեն։ Ծառուկյանին մի հատ էլ ձերբակալել էին, Ծառուկյանը արդարացավ, պարոն վարչապետը էլ պատասխան պետք է տա։ Ինչի համար։ 2600 մարդ քննել եք, Ծառուկյանին էլ ձերբակալես, աշխարհում եք հաշիվներս փակել են։ Եվ ես իհարկե պատրաստվում եմ Եվրոդատարան դիմելու համար, թող փորձեն։ Ժողովրդավարության մասին կեղծ պնդումներ թմբկահարող իշխանությունը վախի մթնոլորտ է ստեղծում, ապօրինի ձերբակալությունների հրահանգ իջեցնում։ Հաջողության չեն հասնելու, ընդգծում է Գագիկ Ծառուկյանը։ Մարդկանց բռնելով, նստեցնելով, գործից հանելով, սա վախի մթնոլորտ ստեղծելով, սա նշան է կարճ ժամանակի, որ ամեն ինչ փոխվել է, ասենց չի կարա լինի։ Մենակ Վերին Դվինում քանի մարդ են տան։ Ասորիների համայնքը։ Ինչքան ասորիներից քանի մարդ։ 102։ 102 հոգի, որ բարգավաճ են։ Սենց երկիր չեմ պահում, ժողովուրդ ջան, ամոթ է։ Աշխարհը չի տեսել, որ երկրի ղեկավարը սենց ընտրություն անում, մարդկանց վիրավորելով, քաշելով, ԿՊ-ական շատ պաշտոնյաներ կան, որոնց ճանաչում են, գիտենք, նրանք էլ չգիտեն ինչ անեն։ Հետ կանել համար իրանց էլ կդատեն։ Գիտենք, այն օրը ժողով արել, մարդիկ դուրս են եկել, հենց իրա թիմակիցները իրենից հոգնել են։ ԲՀԿ ղեկավարին հարց ունի Արցախից տեղահանված կինը։ Արցախ վերադառնալու ենք, թե չէ։ Քույրիկ ջան, անհնարին ոչինչ չկա։ Եթե այսօր որոշում են կայացնում, որ 300 000 պետք է գան ադրբեջանցի, Հայաստանում մնան 300 000 հոգի։ Իրենք տեսնում են, որ ժողովուրդը լսելով ամոթ է տալի, ասում են, տես բան չկա։ Ասում եմ, թող գնան վերցնեն Ալիևի ելույթը 2025 թվական դեկտեմբերի 5-ը։ Էդ ոնց է մեր հայրենակիցը իր ծննդավայրը, իր տունը, արած դրած իրավունք չունի գնա մնա, բայց ադրբեջանցին, որ ոչ տուն կա, ոչ տեղ կա, պետք է գան մնան։ Հարկավոր է մտածել, քայլեր կատարել, ոչ թե Ալիևին շնորհակալություն հայտնել, այլ բանակցել հավասարը հավասարի հետ, թուլին միշտ բանի տեղ չեն դնում երբեք։ Հարց ու պատասխանից հետո Գագիկ Ծառուկյանը ծաղիկներ է խոնարհում հայրենական մեծ պատերազմի զոհերին նվիրված հուշարձանին։ Ես եմ շնորհակալ, իմացեք, ձեր կողքին եմ, ամեն ինչ բոլորի սրտով է լինելու։ Զարգացնել եմ եւ ծաղկացնենք եւ հպարտ քայլենք։ Քեզ բանով նայում ենք։ Հեռուստացույցը։ Բարև ձեզ, բարով եք եկել, առողջ եք, ամուր, երկար ապրեք։ Իրար հետ, իրար Իրար հետ, այո։ Լավ եղեք։ Ինչ որ ասել եմ, մեկին 10 անելու եմ։ Ես այդ վստահությունը, հավատքը, Ժորժ ջան, չեմ կորցնելու։ Չենք էլ կասկածում, լավ եղեք։ Լավ է, ձեզ համար, Աստծու կամոք։ Հեռախոսի համար, հեռախոս չեմ պահում, ցավոտ տամ։ Բայց գիտես ਕੀ չեմ պահում։ Որ զանգում են, մարդկանց չէ չեմ կարող ասել։ Որ տենց լի, ուրեմն առավոտ ցիրիկուն հեռախոսս պետք է զանգի։ Մեր կողմից ձեզ Մեղրու խորհրդանիշն է։ Նուռը, Շնորհակալ եմ։ նռանգինի եւ Շնորհակալ եմ աղբերս, շնորհակալ եմ։ Հայաստան, իմ լույս, իմ տոն, քո վերքը ցավ է, բայց ոչ խամար։ Քո սրտի մեջ դեռ կրակ կա, քո ճամփան բաց է դեպի վաղը։ Հունիսի 7-ին ընտրում ենք համար 7-ին հաղթանակ։ Հաջորդ կանգառը մարզկենտրոն Կապանն է։ Գագիկ Ծառուկյանին Սյունեցուն բնորոշ հյուրընկալությամբ են դիմավորում ջերմ ձեռքսեղմումներ, բարեմաղթանքներ ու օրհնանքի խոսքեր։ Մարդկանց ոգևորությունն ու սպասումն անթաքույց են։ Մեր երկրին, լույսը կգա, սիրտը կզարթնի, արդարության օրը մոտ է, Հայաստանը նորից կփայլի։ Հունիսի 7-ին ընտրում ենք համար 7-ին, հաղթանակ Հայաստան, լույսը մեր ճանապարհին։ Հունիսի 7-ին ընտրում ենք համար 7-ին։ Կապանցիներին ուղղված խոսքում Գագիկ Ծառուկյանը կոշտ քննադատության է ենթարկում իշխանության վարած քաղաքականությունը։ Ժողովրդին խաբելուց, երկրում վախի մթնոլորտ տարածելուց ու Ալիևի պահանջները կատարելուց բացի ոչինչ չեն արել։ 8 տարի այդքան սուտ ասելուց, խոստումներ տալու ժողովրդին, Ժորժ ջան, ձեզնից գողացածները բերել ենք տայինք։ Ի՞նչն են գողացել, ի՞նչն ես մինչև այսօր տվել, որ ժողովուրդը կարողանա ինչ որ փոփոխություն զգա։ Պաստառը ճղելու համար մարդին նենց են վախացրել, ինքնասպան ա եղել, այս էլ ցավը տանեմ։ Ղարաբաղցին, որ մարդիկ ստեղծել իրենց տունը պահել են, դոմիկների մեջ են մնում։ Այսօր հիմնական կատարում է Ալիևի պահանջները։ Ուրիշ հարազատ չունի, իր հարազատը մենակ Ալիևն է եւ միայն իր փրկությունը տեսնում այդտեղ։ Փաշինյանի կառավարման 8 տարիների ընթացքում պետական պարտքը կրկնապատկվել է 7 միլիարդ դոլարից հասնելով գրեթե 15 միլիարդի, մինչդեռ հանրությունը ոչ խոշոր ներդրումներ է տեսել, ոչ նոր աշխատատեղեր, ոչ էլ կյանքի որակի բարելավում։ Փոխարենը ոչինչ չունեցող յուրայիններն են հարստացել։ Քո սաղ թիմ եկել էր սոված ծառա վարկերի պարտքերի տակ, տելևիզոր չէին կարող առնել, կամ պիվի գումար էին պարտք, կամ սիգարետի գումար էին պարտք։ Այսօր վիլաներով, դաչաներով պատասխան տուր 15 միլիարդ դոլարը, մի հատ գործ չես արել, մի հատ աշխատատեղ չես ստեղծել, մի հատ թոշակ չես բարձրացրել։ Այսօր ընտրությունից առաջ վերցրեց 10,000 դրամ ավելացնելով են ցածր մասին, բայց այդ 10,000 դրամ էս թանկության մեջ ոչ մի բան չի կարանի։ Ջորջ ջան, սաղ վարկի տակ չեք դուք։ Լավ եք ապրում իրարով։ Այրիկա սուտ ասես, եղբայր, ամոթ է, ես ամաչում եմ, ազնվությամբ հիմնավորած, իսկ նրան էլ կա մի քանի հոգի, որ չեմ ասում, որին իմ կուսակցությունը խեմ հանե հեռացրե, ինչի համար։ Հələ չափս պահում եմ, որ ասեմ դրանք թող իրենց անցյալը չմոռանան։ Երկիրը դարձել է կալանավայր, իրավապահ համակարգը քաղաքական հաշվեհարդարի գործիք։ Գագիկ Ծառուկյանը կարևոր է համարում մասշտաբային համաներում հայտարարելու անհրաժեշտությունը։ Սաղ բերդերը լիքն են, տեղին թե անտեղին մարդիկ, հակառակ են խոսացել, պաստառ են ճղել, բերդերում տեղ չկա, կալանավայրում տեղ չկա, հիմա ինտելային կալան։ մինչև 10 տարի էլ ներում ենք շնորհելու, որ այդ մարդկանց հնարավորություն տրվի, գնան հասնեն իրենց ընտանիքներին, իրենց կանանց, իրենց բալիկներին, իրենց ծնողներին։ Ժողովուրդը կեղծ խոստումներից ու ատելության խոսքից հոգնել է, հիասթափվել, պոպուլիզմին ու թշնամանքին պետք է փոխարինեն գործը, արդյունքը և հանրային համերաշխությունը։ Մեր ծրագրի մեջ առողջապահությունը անվճար է լինելու, անմիջապես, կրթությունը անվճար է լինելու, մինչև 3 միլիոն վարկերը ժողովրդի պետությունը ներում է շնորհելու։ Ես Քրիստոսի արձանն եմ կառուցում, իմ ազգի պատիվը բարձր պահեմ։ Հիմա էլ ստուգումներ են ուղարկում, որ կարող է, ժողովուրդ ջան, արգելեն, որ այդ որ պետք է տուրիստ գա մի 20-30 միլիոն։ Ալիևը չի թողում, քո ցավը տանեմ։ Նույնն էլ ցեմենտի գործարանը ամսական 500 միլիոն հարկ եմ տալի, 1200 հոգի էլ աշխատող եմ պահում։ Ալիևի ցանկությունն է, որ Ադրբեջանի ցեմենտ էլ ներխուժի այստեղ։ Գագիկ Ծառուկյանը հիշեցնում է իր նախաձեռնության մասին, որը տարիներ առաջ ներկայացրել է, բայց մերժում ստացել։ 5 տարի առաջ բերել եմ 20 միլիարդ դոլար փող, Ջավադյանին հասեք, Կենտրոնական բանկի նախագահն էր, և իրեն հարցրեք, վարչապետին, որը ինձ ձերբակալում էին, ազգային ժողովում եմ հարցը բարձր, 1%-ով իմ երկրի համար եմ բերել, թող բանկն էլ 1% դներ, 2%, 10 տարով էլ բերել ենք, որ ցանկացած մարդ 100 հազար վերցնեի, տարեկան 2000 դոլար փող պետք է վճարեի, կարայիր բիզնես էլ դնեիր, կարայիր զարգացնեիր, իսկ ինքը թույլ չտվեց, ասեց՝ մենք երաշխավորություն չենք կարող տալ։ Եթե հունիսի 7-ից հետո որոշում կայացնողն իր թիմը լինի, մարդիկ կարճ ժամանակ անց բոլոր ոլորտներում առաջընթաց ու զարգացում կտեսնեն, վստահեցնում է Գագիկ Ծառուկյանը, որպես օրինակ մատնանշում մեր սպորտային հաջողությունները։ Սպորտը վերցրել եմ, որ 8 տարի Հայաստան անկախության մեդալ չի ունեցել։ Դպրոցներ եմ կառուցել, գույք եմ առել, սպորտսմեններին եմ բերել, թոշակներ եմ նշանակել, պարգևատրում եմ տվել, տարեկան 200 մեքենա նվիրել եմ, և այսօր մենք ունենք թիմային էլ առաջի տեղը։ Աշխարհում եք, որտեղ մասնակցում եմ, իմ ազգի պատիվը բարձր եմ պահում, դրոշն է բարձրանում, հիմն հնչում։ Կապանի տարեց բնակիչներից մեկը վրդովմունքը թաքցնել չի կարողանում։ Թիվ 1 սուտաստանը մեր երկրի մեր վարչապետն է։ Եվ ես նվերով եմ եկել վարչապետին։ Ես իրան պամպերս եմ բերել, ինչի համար։ Մայրս կես տարուց ավել է, հիվանդ է անկողնային։ Հրաժարում են կարգ տրամադրել, անվասալյակ չեն տալիս, պամպերս չեն տալիս։ Դու մինչև վերջ վարչապետ չես լինելու, 2026-ը առանց Նիկոլի։ Եվ ես ասում եմ, Նիկոլ, դու միշտ բարձր աշխատավարձ ու պատվովճար չես ստանալու, դու ժողովրդի, մեր բոլորի հաշվին ձրի կառավարության բյուջեից փողերով հաստ չես ծնվելու, այն որ կաղնում է, շատ ներողություն, ստում թե երեխաներին սիրում եմ, երեխաներն էլ ինձ են սիրում, ստում է։ Դրա համար բոլորս միասին 26 թվականին պետք է մերժենք 16-ին։ Ամսի 7-ին, համար 7-ին։ Ու այսօր, հարգելի ժողովուրդ, իրա այս ներվային համակարգը, որ խառնվել է, տեսնելով, որ ժողովրդի մոտ այդ ստերը չի անցնում, ավտոբուսով մարդկանց բերում է, մարզպետով, թաղապետով, քաղաքապետով, օրգանով, հարկայինով, իրա մարդկանց հավաքելով, ծափեր տալով, ասելով, նրանք էլ են դժգոհ, ժողովուրդ, վախում են, նրանք էլ են արդեն հոգնել սուտ ասելուց, մարդկանց հետ նրանք շփվում են, զգում են ինչ է կատարում, այնպես որ վերջը եկել է։ Գագիկ Ծառուկյանի հետ իրենց խնդիրներով բազմաթիվ քաղաքացիներ են կիսվում։ Այստեղ գտնվող երեխաներից մեկի հայրը գերի է ընկել, տարեց կինն էլ գումար չունի, որ առողջական հարցերը լուծի։ Այս երեխայի հայրը 6 տարի ա հենա Ադրբեջանում գերի ա նստած, ում դիմել են, ոչ մի բանով չեն կարողացել օգնել։ Մի տեղս արվել 10,000 500, երկրորդ տեղս արվել 9,250։ Բասմա սաղ ձրի ա, սաղ տվել եմ, այ ցավը տանեմ, չես լսում։ Մենակ մի ճնշման դեղ եմ ստանում։ Կապանցիները Գագիկ Ծառուկյանին նաև նվերներ են փոխանցում, ջերմ մաղթանքներ ասում։ Թող Հիսուսի աջը միշտ մեր Սյունիքին։ Թող պահապան լինի մեր ազգին, մեր երկրին, մեր ժողովրդին, շնորհակալ եմ։ Ձեր թևը վնասված է։ Վնասված է։ Մենք ուզում ենք այս Նարեկը նվիրենք ձեզ, Այո։ որպեսզի ձեզ բժշկի։ Դուք մեզ առողջ եք պետք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Միշտ երազել եմ, որ հայրենիքում այդ Հիսուսի արձանը ունենանք եւ ձեզ շնորհակալ եմ։ Անկեղծ ասած, շատ մեծ սիրով, անպայման, եւ ես Հատիսի վերաբերյալ բանաստեղծություն ունեմ, անպայման այնտեղ կարտասանեմ։ Ամբողջ աշխարհը այսօր հետաքրքրված է եւ ցանկություն է ունենում Հայաստան։ Մարդը պետք է գործից հասկանա, ինձ ժողովրդին պետք է սիրի, որ ոչ թե անգիր արած բառեր ասի, որ սիրում եմ կամ սրտիկներ անի։ Անվտանգ երկիր ու բարեկեցիկ կյանք են ցանկանում կապանցիները։ Գագիկ Ծառուկյանին հրաժեշտ են տալիս հաղթանակի սպասումով։ Վստահ են, խոսքը մշտապես գործի վերածող մարդն իրենց երբեք հուսախաբ չի անելու։